Հանուն հոր և որդու և սուրբ հոգու ամեն։ Սիրելիներ, հարությունից հետո հիշում ենք, Հիսուսը պատվեր տվեց առաքյալներին, ասելով, որ գնացեք Երուսաղեմ, սպասեք, մինչև վերին զորությունը կստանաք, և իմ վկաները կլինեք Երուսաղեմից սկսած մինչև ամբողջ աշխարհի ծայրերը, չէ՞, Երուսաղեմը, Սամարիան և մինչև աշխարհի ծայրերը։ Եվ հետաքրքիր է, որ հարությունը, Քրիստոսի հարությունը շատ մեծ զորություն տվեց առաքյալներին, որովհետև այն ինչը, որ առաքյալները տեսան, որ մահը հաղթություն չունի այլևս տիրոջ վրա, այդ զորությունը Աստված տվեց առաքյալներին, և այն, որ երբեմն ասում են վախկոտ են առաքյալները, վախկոտ են, իրականության մեջ վախկոտները մենք ենք, այդ մարդիկ Աստծո զորությամբ իրանց կյանքն էլ չսիրեցին և գնացին ավետարանը քարոզելու, ամեն բան դրեցին Աստծո փառքի համար։ Մենք այսօր կարճած ենք կյանքից, բայց առաքյալները ասին, ոչ կյանքը, ոչ մահը, ոչ մի զորություն, ասումա, մեզ չի կարող բաժանել Հիսուս Քրիստոսի սիրուց, սիրելիներ։ Ուրեմն, երբ որ մենք էլ այս բանը, երբ որ հասկանանք մեր կյանքի մեջ, որ ոչ մի բան բաժանող չպետք է լինի մեզ Աստծուց, մենք ամեն բան կդնենք, որ այդ Աստծո ավետարանը քարոզվի, տարածվի և մարդիկ փրկության բարի լուրը տեսնեն։ Ինչի համար գնացին քարոզելու, նախ Աստված էր պատվիրել, և երկրորդ ամբողջ աշխարհը կարիք ուներ, որովհետև աշխարհը մեղքի մեջ մեռած էր, և Աստված իր խոսքով պետք է կենթանացներ, Քրիստոսով պետք է այս աշխարհը կենթանանար, և այդ մեղքի մեջ մնացած մարդիկ պետք է իրենք Աստծուն դառնային, Աստծուն մոտենային և կարողանային իրենք էլ հավիտենական կյանքը ժառանգեին։ Այսօրվա եկեղեցու նյութը պետք է ընթերցենք, սիրելիներ, Գործ Կառաքելոց 8-րդ գլուխ 4-րդ տնից։ Հանուն հոր և որդու և սուրբ հոգու ամեն։ Ավետարանը քարոզվում է Սամարիայում։ Իսկ նրանք, որ ամեն կողմ ծրվեցին, ամեն տեղ գնում ու ամենուրեք խոսում, խոսքն էին քարոզում։ Ապա Փիլիպոսը, իջնելով Սամարիա քաղաքը, Քրիստոսին էր քարոզում նրանց, և ժողովուրդը ուշադիր ունկնդրում էր Փիլիպոսի ասասներին, լսելով ու տեսնելով այն նշանները, որ նա անում էր։ Քանի որ շատ դիվահարներից պիղծ ոգիները մեծաձայն աղաղակելով դուրս էին գալիս, և շատ անդամալույցներ ու կաղեր բժշկվում էին, և այդ քաղաքում շատ մեծ ուրախություն եղավ։ Բայց Սիմոն անունով մի մարդ կար, որ դրանից առաջ այս քաղաքում մոգություն էր անում ու ապշեցնում էր Սամարիայի ժողովրդին, իր մասին ասելով, թե ինքը երևելի մեկն է։ Ամենքն էլ փոքրից մինչև մեծը լսում էին նրան ասելով, «Սա Աստծո զորությունն է, որ մեծ է կոչվում»։ Նրանից ակնացում էին, որովհետև երկար ժամանակ կախարդություններ անելով նրանց ապշեցրել էր։ Բայց երբ հավատացին Փիլիպոսին, որ Աստծո թագավորության ու Հիսուս Քրիստոսի անվան մասին էր քարոզում, մկրտվում էին թե տղամարդիկ և թե կանայք։ Եվ Սիմոնը ինքն էլ հավատաց ու մկրտվելով միշտ Փիլիպոսի հետ էր, և տեսնելով այն նշաններն ու մեծ զորությունները, որ կատարվում էին, զարմանում էր։ Իսկ երբ Երուսաղեմ գտնվող առաքյալները լսեցին, թե սամարացիները ընդունել են Աստծո խոսքը, Պետրոսին և Հովանեսին ուղարկեցին նրանց մոտ, որոնք գալով աղոթեցին նրանց համար, որ Սուրբ Հոգին ստանան, քանի որ նա դեռևս նրանցից ոչ մեկի վրա չէր իջել, այլ միայն Տեր Հիսուսի անունով էին մկրտված։ Այն ժամանակ ձեռքերը դրեցին նրանց վրա ու նրանք Սուրբ Հոգին ստացան։ Երբ Սիմոնը տեսավ, որ առաքյալների ձեռքերը դնելով Սուրբ Հոգին է տրվում, նրանց դրամ առաջարկեց ասելով, «Ինձ էլ տվեք այս իշխանությունը, որ ում վրա ձեռքս դնեմ, Սուրբ Հոգին ստանա»։ Բայց Պետրոսը նրան ասաց, «Թող քո արծաթը քեզ հետ միասին կորչի,
Որովհետև կարծում ես, թե Աստծո պարգևը կարելի է փողով գնել, դու այդ բանում ոչ մի մաս կամ բաժին չունես, քանի որ քո սիրտը Աստծո առաջ ուղիղ չէ։ Ուստի այդ քո չարությունից ապաշխարիր ու աղաչիր Աստծուն, թերևս քո սրտի չար խորհուրդը քեզ ներվի, քանի որ տեսնում ես, թե դու դառնության մաղձի և անիրավության կապանքի մեջ ես։ Սիմոնը պատասխանեց և ասաց. «Ինձ համար աղոթեցեք Տիրոջը, որ ձեր այդ ասասներից որևէ բան ինձ չպատահի»։ Նրանք էլ Տիրոջ խոսքը վկայելուց ու քարոզելուց հետո վերադարձան Երուսաղեմ, և սամարացիների շատ գյուղերում ավետարանը քարոզեցին։ Ամեն։ Հիսուս Քրիստոսի այդ երկրի վրա ապրած կյանքը շատ մեծ ազդեցություն թողեց, սիրելիներ։ Եվ երբ որ կարդում ենք, հետաքրքիր այս սամարացիների համար, զարմանալի, հիշում եք ավետարանում, չէ՞, դրվակներ, սամարացի, բարի սամարացու պատմությունը, սամարացի կնոջ պատմությունը, չէ՞, և այս սամարացիները հրյաների կողմից ամենամերժված, լքված մարդիկ են, և իրանց հետ շփվել, իրանց հետ խոսել, իրանց քաղաքը մտնել, սա շատ վատ բան էր նշանակում հրյաների համար, բայց տեսնում ենք, որ Հիսուսի այս պատմած օրինակով, որ այն մարդիկ, ում որ չենք սպասում, ովքեր մեր համար ատելի են, տեսնում են կյանքում դեպքեր կա, որ այդ մարդիկ են մեզ ձեռք մեկնում, հա, ոնց որ բարի սամարացու օրինակը պատմեց Հիսուսը մի առիթով, որ հարցրեցին, ով այն իսկական ընկերը, և Հիսուսը պատմեց այս առակը։ Եվ տեսնում ենք, սիրելիներ, որ Հիսուսի այս երկրի վրա ապրած կյանքը շատ մեծ հետք թողեց, որովհետև Հիսուսը ապրում էր և քարոզում էր ավետարանը, սերմերը ցանում էր։ Այս գործ առաքելոցի մեջ, երբ որ մենք կարդում ենք, տեսնում ենք, որ այդ ծրված առաքյալները, ծրված աշակերտները ասում են, ամեն ուրեք Աստծո խոսքը քարոզում են։ Ուրեմն մենք, որպես քրիստոնյաներ, Աստված այսօր մեզ էլ ցրել է մեր երկրի մեջ, մեր Հայաստանի մեջ։ Աստված ամեն մեկիս մի տեղ ա դրել, սիրելիներ։ Եթե մենք այս տեղը հասկանանք, որտեղ Աստված մեզ դրել, եթե Տիրոջը հավատարիմ մնանք, խնդրենք ու աղոթենք, Աստված մեզ հնարավորություն ա տալիս, որպեսզի մենք կարողանանք ավետարանը մարդկանց տանենք։ Իմ կյանքից մի վկայություն եմ ուզում պատմել ձեր, սիրելիներ։ Տարիներ առաջ, որ տուն չունեինք, աղոթք էինք անում, որ տուն կարողանայինք, գնեինք, ունենայինք, և Տերը թողորտնի այդ ծրագիրը, որ եղբարակցության միջոցով տեղի ունեցավ, 3 տարի համարյա այդպես ման էին գալիս, աղոթք էին անում, և Աստված ողորմություն արեց, մեզ տուն տվեց Էրեբունի մասիվում։ Այս մեր ազգականները, մեր բարեկամները սկսեցին, «Էդ ինչ տեղ ա, խուժան թաղամաս ա, քաղաքի մեջ չի, քաղաքից հեռու ա», և այլն։ Ես էլ որպես քրիստոնյա տղա ասեցի, «Կներեք էլի, ես մարդ եմ, որ տուն չունեմ, հիմա Աստված ինձ տեղ ա տուն տվել, ասեմ նազուտ ուզանեմ, ասեմ չէ, ես չեմ ուզում այդ տունը, ինձ սենց մի հատ էլիտար տուն եմ ուզում», և այլն, հա, ասի, «Լավ ա, ես այդ մեր տունն ա, ես ընդունում եմ ըտենց, գնում ենք ըտեղ»։ Եվ աղոթք արեցին կնոջս հետ, ասեցինք, «Հիմա նայ, մարդիկ գնում են մուսուլմանական երկրներ, ստեղ ընդեղ, Աստված հլը որ մեզ չի ասե, գնացեք ըտեղ»։ Կնոջս ասի, «Արի, մենք ստեղ նոր թաղամաս ա, նոր տուն ա, մենք ընենց ապրենք, ոնց որ առաքյալները գնացել են մի երկիր և ավետարան պտի քարոզեն»։ Ասի, «Մենք էլ եկել ենք նոր թաղամաս, ընենց ապրենք, որ ավետարանը քարոզվի ես մարդկանց առաջ»։ Ու հատուկ աղոթք էինք անում, ամեն անգամ աղոթում ենք, որ Աստված մեզ շնոր գտնել տա այդտեղ։ Ու տունը նորոգելու ժամանակ տեսնեմ ներքևում երեխաներ են խաղում, կռվում են իրար հետ, փեդերով, քարերով, ծեծում են իրար, այդ էլ հսկա մի շենքը, մոտ 580 տնտեսություն, պատկերացրեք, 100-ից ավել երեխա կլինի, հա, կիսակլոր շենքը։
Ես վերևից նայեցի, տես տեսա, ամենց տհաճ էր, այս երեխեքը, շենքը կիսաքանդած, բակը նորոգած չի, երեխեքը քարերով իրար լարում են, կեղտոտ եւ այլն, սենց, ասում եմ, Տեր Աստված, այս ի՞նչ վիճակ է, այս ուր ենք եկել, ի՞նչա, ո՞նց է։ Ու այս երեխեքին այտենց ասեցի, հլե երեխեք, խելոք մնացեք, բարձացեք վերև։ Այս երեխեքը բարձացան, ասի հլե եկեք, կոնֆետ հյուրասիրեցի, նստա այս երեխեք հետ խոսացի, այս երեխեք հիմա զարմացած ասում են, այս ձյաձյանով ամեզ բերել է իր աստուն, այս կոնֆետ ա տալիս, ոչ ճանաչում ենք իրան, ոչ ինքն ամեզ։ Ասի երեխեք ջան, նորմալ խաղ էր, դուք չգիտեք, որ խաղակ։ Չէ, ձյաձյա ջան, դե խաղում ենք, բոյբես բրավիլ են խաղում, իբր մարտեր առանց կանոնների, էլի ինչ տեսել են, այդ են սովորել։ Ասի կլինի, ես կիրակի օր իշնեմ բակ, ձեր հետ խաղամ, լավ խաղեր խաղամ։ Այս երեխեքը զարմացան, եւ այս ձյաձյան ո՞նց է պտի գա մեր հետ խաղա։ Հիմա եկավ քարոզից հետո շուտ գնացի տուն, փոխվեցի սպորտային հակա, իջա բակ։ Այս երեխեքը հավաքվան, 10-ը դարավ 20, 20-ը դարավ 50, 50-ը դարձավ 100։ Մենակով այս ձենս արդեն կտրվել էր, հիմա այս խաղեր եմ խաղացնում եւ այլն։ Այս երեխեքի հետ որ ընկերանամ, խաղերը վերջացան, բայց այդ ընթացքում նայում եմ ամբողջ շենքից այս ծնողները պատուհաններից նայում են, ով այլ այս մարդը եկել աստեղ երեխեքի հետ խաղում է, ու սենց բան իրանց հայաթում չի եղել։ Հիմա գալիս եմ, որ մտնեմ տուն, այդ թաղային հեղինակությունները հավաքված սենց են անում, ապեր քեզ կարելի է մի ռոպե, մոտեցա, իրանց բարերով եմ ասում, կներեք, ախպերս, ես դու ով ես, որ եկել ես տեղ, ես հայաթում, դու աշկիս նոր ապրող ես, բա, հա, ասի ես ձեր մուտքից եմ, սպորտսմեն տղա եմ, եկել եմ, ասի երեխեքի հետ խաղամ մի քիչ, ախպեր ջան, ես հայաթում սենց բան չի եղել, քո ցավը տանեմ, դու պրոբլեմ չունես, իմացի եւ այլն։ Այդ առաջի քայլ եղավ, որ երեխեքի հետ ընկերացա։ Ժամանակ առ ժամանակ իշնում խաղում էի ու խաղերի միջոցով երեխեքին սկսեցի ավետարանի բարի լուրը, հա, իրանց լեզվով պուճուր-պուճուր, սենց ոնց որ սերմերը ցանվեր, պուճուր-պուճուր, քայլ-քայլ։ Այս երեխեքից շատերը սկսեցին փոխվել։ Ինձ պահ եղավ, որ սկսեցին այդ երեխեք ընկերություն անել ու այդ երեխեքով երեխեքի միջոցով իրանց ծնողներն էլ սկսեցին ինձ ճանաչել, լուրը տարածվեց, որ այս տղեն իբր քրիստոնյա եւ այլն, ու այտենց փոքր-փոքր հետաքրքիր ժամանակ առ ժամանակ բաներ սկսեցինք անել, ես տեսա, որ պատահական տեղ չի դրել Աստված, բերեց ընդեղ, որտեղ այդ կարիքը կար, երբ որ մենք հանձնվում ենք Տիրոջ ձեռքին, ես ով է անպիտան մեկը, մի փոքր ինչ-որ Աստծուն լսել ենք եւ այլն, ինչ-որ բաներ Աստված արեց, բայց երբ որ մենք մեր ամբողջ կյանքը ասում եմ այդպես ապրենք, ուր էլ Աստված մեր տանի, մեզ տանի, ինչքան մեծ բաներ կլինի։ Ու տեսնում ենք, որ Հիսուսը, երբ որ երկրի վրա էր, ինքը սերմերը ցանել էր, եւ երբ որ Ֆիլիպոսը գնում է, քարոզում է Քրիստոսի մասին, ասում է, շատ շատերը ինչ էին անում, նշաններ էր անում, քարոզում էր, ասում է, շատ շատերը հավատացին, ոչ թե մենակ այդ պահին, որովհետև իրանք լսել էին, Հիսուսի ցավված սերմերը պտուղներ էր տվել, Սամարացի կինը, որ գնում է այդ քաղաք պատմում է, հիշում եք ինչ է ասում, երբ որ այդ քաղաքի ժողովուրդը գալիս են Հիսուսին տեսնեն, ասում է, վերջ, երկու ասելով մի ասա, որովհետև մենք արդեն տեսնում ենք, մենք հավատում ենք ինքնուրույն, հետաքրքիր բաներ ա լինում։ Ուրեմն, սիրելիներ, բանից պարզվեց ինչ, երկրորդ փուլը, երբ որ սկսեցի արդեն հարևանության մեջ մարդկանց հետ խոսել, ավետարանը քարոզել, գաղտնի մարդիկ էին դուրս գալի, Ռաֆիկ եղբայր ջան, որ տարիներ առաջ այս մարդիկ եղբարակցություն են եկել։ Բանից պարզվում է, որ եղբարակցության այն թվերին, որ ես չկայի, եղբարակցություն են եկել, հետո սառել է հավատը, թողել են այդպես, հա, բայց ես էլ անտեղյակ իմանալով, երբ որ խոսում է այս մարդիկ, սենց զմայլանքով լսում են, իրանց հաճելի է, ոնց որ թողել էին տարիներ առաջ, սառել էր իրանց այս բանը։ Բայց վստահ ենք, աղոթք անենք, որ ոնց որ այսօր մեր քուրը աղոթեց, Տերը կգա ժամանակ, կհավաքի ծրվածներին, էլի թող իրանց սրտերի մեջ այդ անհանգստությունը դնի, որ այս մարդիկ նորից փնտրեն Տիրոջը, նորից մոտենան Աստծուն, որովհետև իրոք առանց Աստծո ինչ էլ անեն, որ կողմ էլ գնան, ինչ ունեցվածքի տեր էլ դառնան կամ չդառնան, միևնույն է, այս կյանքը շատ փուճ է, որովհետև Սողոմոնի ասած, այսօր մենք ավելի լավ ենք հասկանում, որ ասում է, ունայնություն ունայնությանց,
Ինչքան է փող ես ունենում, ուն այն է, մի վարկյանում այդ փողը տանցնում է։ Փող չես ունենում, քեզ թվում է վերջ, մեկի Աստված ողորմություն է անում։ Այս կյանքը հետ է։ Այս կյանքի մեջ մենք հանգիստ տեղ չունենք։ Հիսուսին էլ գալի ասում են, «Հիսուս ջան, որտեղ ես դու ապրում, գլուխդ որտեղ ես դնում»։ Ասում է, «Եկեք, աղվեսները բներ ունեն», և այլն ասում է, «Մարդու որդին գլուխը դնելու տեղ չունի, որովհետև իր թագավորությունը այս երկրի վրա իշ չէր սիրելիներ»։ Ուրեմն տեսնում ենք, որ երբ որ առաքյալը քարոզում է, այս սամարացիներից շատերը բժշկվում են, շատերը դարձի են գալիս և ասում է, այդ քաղաքում շատ մեծ ուրախություն եղավ։ Երբ որ Աստված մեր սրտի մեջ է գալիս, երբ որ Աստծո խոսքը մեր կյանքից ներս ենք ընդունում, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք բժշկություն ենք գտնում ու մի ուրախություն է գալիս, որ մարդկային բարերով այս ուրախությունը չենք կարա բացատրենք։ Մենք չենք կարա անաստված, անհավատ մեկին բացատրենք ինչ ուրախություն է, ինչ քաղցրատերը այն մարդը, ով ճաշակել է այդ քաղցրությունը, չի հասկանա այդ դիմացին, այդ ինչ քաղցրությունը, մինչև ինքը չընդունի Հիսուսին, մինչև ինքը չճաշակի այդ Հիսուսին, չի կարա հասկանա ինչ է դա։ Ինչ բարերով էլ ասենք, ոնց որ Հովանես Ավետարանիչը, Աստված բացում է երկինքը, տեսնում է, իրա մարդկային բարերով ասում է, «Անդեղ սենց էր, սրա նման էր, էս էր, էն էր», բայց չի կարում ասի կոնկրետ ինչ էր, ինքը նմանացնելով է խոսում։ Այո, երկնային արքայությունը մեր մարդկային բարերը չի բավականացնի, մենք նկարագրենք, պատմենք, ինչ էլ ասենք, դրա կողքերն ենք պտտվելու, ինչ որ բանի ենք նմանացնելու, բայց դա չի, իրականը դա չի։ Ուրեմն տեսնում ենք, որ երբ որ առաքյալը գնում է Սամարիայում, սկսում է վկայել, քարոզել, շատերը դարձի են գալիս, բժշկվում են, և հետաքրքիր պատմությունը շարունակում է հետևյալը, ասում է, «Բայց Սիմոն անունով էլ մի մարդ կար, որ մոգություն էր անում, և այդ Սամարիայի մեջ ճանաչված էր իբր թե մեծ մեկնա, համարելի մեկնա, և ինքը իր մասին այդ կարծիք ուներ»։ Սիրելի քույրեր, եղբայրներ, միշտ որտեղ Քրիստոսի ավետարանը քարոզվում է, Սատանան քնաշ չի տեղ։ Չարնել իր զավակներին է հանում, չարնել իր սերմերն է ցանում, որ ավետարանի լսողները մոլորության հավատան, որ փորձեն շեղվեն։ Միշտ այդպես է լինում։ Հիշենք մեր կյանքը, որ նորադարձ ենք, ոնց էր, ուրախանում ենք Հիսուսով, բան մեկ է չարին ձեռ չի տալիս, չէ՞ դա, սկսում է մտքեր բերել, այդ քո հավատացած Հիսուսը այդքան էլ ուրա, դե ապացույց չունես, դե սենց, սկսում է մեր հետ ինչ անել, թունավոր նետեր ուղարկել, որ մեր հավատը կործանի։ Բայց մենք պետք է միշտ Աստծուն հուսանք, մեր զորությունը ինքն է, հարուցյալ Քրիստոսը, և ինքն էր, եթե մենք իրան ապավինենք, այո, շատ բաներ մենք չենք հասկանում, բայց մենք երբ որ իրան ենք ապավինում, ժամանակը գալիս է, հասկանում են, բայց կարևոր այդ սկզբի պահն է, որ ես չեմ հասկանում։ Ոնց որ երեխու պարագայում, հա, ծնողը բաներ է տեսնում, երեխեն չի տեսնում, երբ որ արգելում ասում է, «Այս բանը չանես», երեխուն թվում է, թե ծնողը չի ուզում, ծնողը չի հասկանում, բայց ծնողը տեսնելով է արգելում, կգա ժամանակ, երեխեն կհասկանա, ինչի էր մաման, պապան այդ պահին ասում, չի կարելի։ Նույն էլ մենք Աստծո առաջ, շատ տեղեր կա, մենք պետք է Աստծուն ուղակի հնազանդվենք, առանց հասկանալու էլ, եթե բաներ կա, մեր խելքը չի ասնում, Աստված գիտի, տիրոջը լսելը բարի է, տիրոջը ապավինելը բարի է, սիրելիներ, հետոն Աստված ցույց կտա ինչ անելու մեր հետ։ Տեսնում ենք, որ այս Սիմոնը, որ կախարդություն էր անում, իրան մտածում էր, որ ինքը երևելի մեկն է, և ասում է, իր մասին ասելով, թե ինքը երևելի մեկն է։ Բայց կարդում ենք, հետո տեսնում ենք, որ Փիլիպոսը Քրիստոսին էր բարձրացնում, միշտ հպարտ մարդը իրան է քարոզում։ Չարը երբ որ հարցակում անում մեկի վրա, ասում է, «Քո նմանը չկա, դու դեմք ես, տես քեզ չեն հասկանում, դու այնքան լավն ես, քո քույր եղբայրները քեզ նախանձում են, դու ուրիշ ես, դու իրանց նման չես»։ Երբ որ կենտրոնանում ենք մեր վրա, մտածելով, որ մեզանից լավը չկա, էդի մեր հպարտացած վիճակն է ցույց տալիս, մեր ընկած վիճակն է ցույց տալիս։ Բայց առաքյալը մեծ գործեր էր անում, բայց ինքը փառավորում էր Հիսուսի անունը, Հիսուսին էր քարոզում, ասում է,
Աստծո թագավորությունը ու Հիսուս Քրիստոսի անվան մասին էր քարոզում։ Բայց այս Սիմոնը ինչ էր անում, ժողովրդի առաջ հրաշքներ էր անում և մտածում էր, թե ինքը երևելի մեկն է, ինքը մեծ մեկն է։ Եվ ասում է, շատ մեծերն էլ, փոքրերն էլ ասում է, ակնացում են, վախենում են, որովհետև ինքը այդպիսի մեծ բաներ էր անում։ Այսօր էլ, սիրելի քույրեր, եղբայրներ, շատ կեղծ քրիստոնյաներ կան, շատ այդպես շակերտավոր քրիստոնյաներ կան, որ կարող են ինչ-որ հրաշքներ անեն, զորություններ անեն, և մարդկանց կենտրոնացնեն իրանց վրա, ասում, հլը տեսեք, էս ինչ զորություն արեց, էս մարդը ուժեղ մարդա, բժշկում է, սենց հրաշքներ անում, երբ որ տվյալ մարդն է փառավորվում, սա էլ է նշան, որ դա Աստծուց չի։ Եթե մեկը մի հրաշք անում, ուրեմ պետք է Աստված փառավորվի։ Եթե Քրիստոսի անունը չի փառավորվում, եթե Աստված չի մեծարվում, մենք շատ պետք է զգուշ լինենք, սիրելիներ, այս բաների մեջ։ Ուրեմն վերջի օրերի մեջ այս տեսակ մարդիկ շատ են լինելու, կախարդություններ են անում։ Հիմա էլ շատ ցավալի վիճակ է մեր ազգի մեջ, որ շատ շատերը ցավոք սրտի գնում են կախարդների մոտ։ Եվ այդ կախարդները ինչ ձևի են, սրբի նկար են դնում, խաչ են դնում, չգիտեմ բան են անում, ինչի, որ մարդը տենա խաբնվի։ Բայց այդ մարդու տեսածը ու այդ մարդու արածը իրար հակառակ բաները։ Իսկ առաքյալը խոսում էր Հիսուսի անունով, բժշկումները, հրաշքները անում էր Հիսուսի անունով, և Հիսուսն էր փառավորվում։ Իսկ այսօր շատ մարդիկ այդ կախարդները, գուշակները կենտրոնացնում են իրանց վրա, իրանք իբր հարցի լուծում տվողներ են, իրանք իբր այդ մարդկանց օգնում են, բայց թվացյալ ավելի խորացնում են, ավելի գցում են չարի ճիրանների մեջ այդ մարդուն։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Հետո տեսնում ենք, որ այս Սիմոնն էլ, որ իրան մտածում էին Աստծո զորությամբ անում, ուժեղ մեկնա, մեծ մեկնա, տեսնում ենք, որ այս էլ ինքն էլ է հավատում ու մկրտվում և Փիլիպոսի հետ է քայլում։ Ուրեմն քիչ հետո այս նույն գուշակը, Սիմոնը, տեսնում ենք, որ տեսնում է, ոնց են առաքյալները, որ Երուսաղեմից գալիս են, ձեռք են դնում, որ սամարացիք, ովքեր որ մկրտվել են, Սուրբ Հոգին էլ ստանան, ասում է, ձեզ ինչքան փող տամ, որ ինձ էլ տաք այդ բանը անեմ։ Բայց եթե քո զորությունը այդքան ուժեղ էր, եթե դու այդքան ամենակարող էիր, բայց ինչի պարտություն կրեցիր։ Մենք տեսնում ենք, որ Հիսուսը հարությունից հետո մի շատ հզոր հայտարարություն անում, ասում է, ինձ է տրված ամեն իշխանությունը, որտեղ, թե երկնքում և թե երկրի վրա։ Ուրեմն սիրելի քույրեր, եղբայրներ, երկրիս վրա ով էլ ասի, ես զորավոր եմ, դեմք եմ, ուժեղ եմ, Աստծուց զորավոր մեկը չկա։ Մենք երբ որ խոնարհվում ենք Աստծո ձեռքի տակ, Աստված մեզ զորություն է տալիս, որ իր անունով մենք կարողանանք մարդկանց օգնել, մարդկանց մեղքից, չարի հարձակումներից օգնենք, որ այս մարդիկ էլ ազատագրվեն։ Եվ առաքյալը ասում է, քո այդ գումարն էլ, դու էլ ասում ա, պետք է կորչեք, էս ինչ բաներ ես մտածում, քո մեջ այդ մաղձը, չարությունը, և սա գլխի է ընկնում, որ էս ինչ է ասում։ Այո, Աստծո զորությունը փողով առնելու չի, սիրելիներ, Քրիստոսի զորությունը խաղալիք չի, սիրելիներ։ Ուրեմն տեսնում ենք, որ այս Սիմոնն էլ խնդրում է, որ տեսնում է, որ իր արածը լավ բան չի, ասում է, ինչ կլինի, դե դուք աղոթեք, որ իմ հետ այդ չարիքը չպատայի, վախ անգնում մեջը, և առաքյալները աղոթում են այս մարդու համար։ Ուրեմն մենք, սիրելի քույրեր, եղբայրներ, պետք է հասկանանք, որ այդ զորությունը Աստծուց է գալիս, և Աստված տալիս է խոնարհներին։ Եվ Աստված այդ զորությունը տալիս է ոչ թե Սիմոնի նման, որ հպարտանար, ինքը բաներ էր ցույց տալի, կախարդություններ էր անում, վերագրում էր այդ փառքը իրան, այլ Աստված այդ զորությունը տալիս է, որ իր ավետարանը քարոզվի, որ այդ Հիսուսի անունով ավետարանը քարոզվի, նշաններով հաստատվի, որ մարդիկ տեսնեն, որ այս Հիսուսը, ում մասին խոսում են, ինքը միակ Աստվածն է, իր զորությամբ է հիվանդները բժշկվում են, կաղերը քայլում են, կույրերը տեսնում են, և այլն։ Ուրեմն այդ զորությունը Աստված տալիս է իր փառքի ու ավետարանի համար։ Հովհանես առաքյալը, երբ որ ավետարանը կարդում ենք, հիշում եք միտեղ, որ չեն ընդունում Հիսուսին, ասում է, Տեր, երկնքից կրակ իջացնենք, վառենք, ավերենք, Աստված ասում է, դու չգիտեք ինչ հոգուտեր եք։ Այսինքն Աստված այդ զորությունը չի տվել, որ մենք քանդենք, վառենք, ավերենք,
Այդ զորությունը տվել է այո, չարի բերդերը քանդելու համար, չարի զորությունները փշրելու համար, եւ տվել է, որ այդ նույն զորությամբ մենք կարողանանք գնանք, չվախենանք, ավետարանը քարոզենք եւ պատմենք մարդկանց։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, սիրելիներ, որ մենք հասկանանք, որ այդ նույն Հիսուսը, որ գործ առաքելոցի մեջ, առաքյալների հետ գնաց, մինչև ամբողջ աշխարհը այդ Աստծո զորությամբ լցվեց, եւ այսօր էլ նույն Հիսուսը մեզ է մեր երկրի մեջ, մեր ընտանիքների մեջ, մեր միջավայրի մեջ դրել է, որ մենք էլ գնանք Քրիստոսի անունով կարողանանք ավետարանը քարոզել։ Առաքյալների բուն գործը սա էր, գնում էին ավետարանը քարոզելու, երկնային արքայության ավետարանը, բարի լուրը մարդկանց հասցնելու։ Քրիստոսի եկեղեցու ֆունկցիան էլ ասա։ Մենք որպես Քրիստոսի մարմնի անդամներ այս բանը միշտ հիշենք։ Մենք պետք է անձամբ Աստծուն ճանաչենք, Աստծուց ընդունենք այդ զորությունը, բարի լուրը, ավետարանը, ընդունելուց հետո պահենք մեր կյանքի մեջ, ապրենք այդ խոսքը եւ փոխանցենք մեր կողքիներին, մեր հաջորդ սերունդին։ Այսպես էին առաքյալները անում։ Տերը թող մեզ էլ այս բանը հասկանալու եւ բարի լուրը մեր միջավայրի մեջ էլ տարածելու շնորհ եւ ողորմություն անի իր անվան ու փառքի համար։ Ամեն։